Այսօր մեզ հետ է նաև մեր մյուս սուպեր ադամանդը, մյուս գյումրեցին, Սրբուհի Հարությունյանը, նույնպես երգով ողջունելու է մեզ։ Չէ, երգս կատարում եմ Նունե Եսյանի չէ երգը։ Հոգուս մեջ երգես դարձել երգով դգեր է, ամեն անգամ քեզ հիշելի սիրտս է այրվել, որքան անգամ զուր եմ սպասել, եկել անցել չես էլ նայել, ինձ թողել ես մոլոր սիրտս վիրավոր, թողել ես ինձ մոլոր սիրտս վիրավոր, չէ որ շարունակ չես թողել մոտենամ, չէ այա սիրտեղա մեկ էլ նայեմ ու գնամ, հերու ճամպա գնամ սերս մորանա, հերու ճամպա գնամ սերս մորանա։ Ուր էլ լինես երազ դարձած քեզ եմ հիշելու, հուշերով իմ քեզ կարոտած երգ եմ երգելու, դու ինձ համար միակ մուրած, բայց դարձել ես սիրո երազ, ախ ինչ արիր ջահել սիրտս փոկեցի, ախ ինչ արիր իմ ջահել սիրտը փոկեցի, չէ որ շարունակ չես թողել մոտենամ, չէ այա սիրտեղա մեկ էլ նայեմ ու գնամ, հերու ճամպա գնամ սերս մորանա, հերու ճամպա գնամ սերս մորանա։ Ճամփա գնամ սերս մորանամ,